Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն արձագանքել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հայտարարությանը, թե Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության են եկել խաղաղության պայմանագրի հիմնական սկզբունքների շուրջ։ Հարցինի պատասխան արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանն ընդգծել է, որ Ադրբեջանի հետ բանակցությունները շարունակվում են, և Պրայի հանդիպումից հետո տարածված հայտարարությունից հետո այս առումով որևէ զարգացում չկա։ Եվրամիության դեսպաններն այսօր համաձայնել են Հայաստան ուղարկել քաղաքացիական առաքելություն, որը պետք է տեղակայվի Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով վստահությունն ամրապնդելու և դելիմիտացիային նպաստելու համար։ Որոշումը կայացվել է քաղաքական և անվտանգության հանձնաժողովի փակնիստում։ Այժմ արդեն քննարկվում են դրա իրականացման մանրամասները, քանիսն են լինելու, որ երկրներից և երբ են ժամանելու Հայաստան, սակայն հստակ է, որ առաքելությունը կգա, ասել է Բրյուսելի դիվանագիտական աղբյուրը։ Առաքելության կարևորության մասին երեք խոսել էր նաև Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը Եվրախորհրդ Հանրային պաշտպանության հարցերով հանձնաժողովում։ Հակառակ քաղաքական տարակարության հայազգը կոչված էին ինքնուրույնությունը պահել կենսունակ և իր միասնականությունը պահել ամուր։ Ուրուգվայի ռադիո Արաքսի տնօրեն լրագրող Դիեգո Կարամանուկյանի հետ զրույցում այս մասին ասել է Մեծի Տան Կիլիկիո արամակաթողիկոսը. «Մենք փոքր ազգ ենք, պատմության ընթացքում շատ բան ենք կորցրել, նույնիսկ հայրենիք պետականություն, սակայն մենք չենք կորցրել մեր ինքնուրույնությունը, մեր պատկանելիությունը և մեր ինքնության և մեր պատկանելության տարերը, մեր հոգևոր բարոյական ազգային մշակութային արժեքներն ու ավանդույթները. Մենք կոչված ենք մեր հայրերի ավանդույթներին ամուր կառչած մնալ», ընդգծել է կաթողիկոսը։ Պետք է մեր քաղաքական պատասխանատուների հետ խոսենք, մեր տեսակետները դառնան ավելի հստակ, մանավանդ հասարակական մոտեցումները ձևավորելու իմաստով կարևոր են այս խորհրդակցությունները քաղաքական պատասխանատուների հետ, նաև ընդդիմադիրների հետ։ Կարծում եմ, որ այս հարցում կարևոր դեր ունեն Արցախի և Սփյուռքի ղեկավարները», շեշտել է Արաման։ Standard & Poor's վարկանիշային գործակալությունը վերահաստատել է Հայաստանի Հանրապետության արտարժույթով և ազգային արժույթով երկարաժամկետ կարճաժամկետ սուվերեն վարկավորման B+B վարկանիշները կայուն հեռանկարով, նշվում է, որ Հայաստանի սուվերեն վարկանիշի բարելավմանը կնպաստեն Հայաստանի կայուն տնտեսական աճ, աշխարհաքաղաքական ռիսկերի նվազումը, Հայաստանի արտաքին դիրքի ամրապնդումը, արտաքին պարտքի կուտակման ավելի դանդաղ տեմպը։ Գործակալության կողմից Հայաստանի շնորված վարկանիշի վերահաստատումը դրական ազդակ է, հատկապես հաշվի առնելով համաշխարհային և տարածաշրջանային զարգացումները և դրանցով պայմանավորված մակրոտնտեսական անորոշություն և փաստում է տնտեսության զարգացման տեմպերի, դրական դինամիկան կառավարության վարած սոցիալ-տնտեսական բարեփոխումների ու հատկապես մակրոտնտեսական քաղաքականության հուսալիությունը։ Ռուսական զինվաճուժերի կողմից Ուկրաինայի քաղաքների հրթիռակոծության հետևանքով զոհվել է 19 մարդ եւս 105 վիրավորվել են, այս մասին հայտնում է Ուկրաինայի արտակարգ իրավիճակների ծառայությունը, սրանք դեռ նախնական տվյալներ են։ Երկրի 12 շրջաններում եւ Կիևում մարկերը հարվածել են կրիտիկական եւ քաղաքացիական ենթակառուցվածքի օբյեկտներին, ինչի հետևանքով առաջացել է ավելի քան 30 հրդեհային օջախ։ Հեղինակավոր 442 ամսագիրը կազմել է ֆուտբոլի պատմության 100 լավագույն խաղացողների ցանկը, վարկանիշը կազմողներն անմիջապես նշել են, որ խաղացողների վարկանիշը բավականին պայմանական է։ Ցուցակի առաջին տեղում Լիոնել Մեսին է, երկրորդը Դիեգո Մարադոնան, իսկ լավագույն երյակը եզրափակում է Կրիստիանո Ռոնալդուն։